Ներկայումս Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Անի Երանյանն Instagram-ի իրեջի ստորի հատվածում հրապարակել է իր դիմահարդարի գրառումը ուղված իրեն. «Ես սիրում եմ բոլոր այն դեմքերը, որոնց վրա աշխատում եմ։ Իր դեմքը կարոտում եմ», գրել էր դիմահարդարը։ Ավելենք, որ վերջին տարիներին Անի Երանյանն արտաքնապես բավականին փոխվել է։ Նա գնալով նմանվում է տղային իր կարծանրվածքով և սպորտային հագուստով։ Շատերը Անի այս տեսակ փոփոխությունները կապում էին նրա հոգեկան առողջության հետ։ Սակայն վերջերս տեսանյութեր հրապարակել Անին, որտեղ կարծես թե կրկին նա որոշել է վերադառնալ աղջկա կերպարի։ Նա ցույց է տվել իր մատնահարտարումը երեկոյան պայուսակն ու իր աղջկական տեսքը։ Նշենք նաև, որ վերջին տարիներին Անի Երանյանը մշտապես հանդես է գալիս սիրային և խորհրդավոր գրառումներով։ Շատերը սա կապում են Անիի անձնական կյանքում տեղի ունեցող երևույթների հետ։ Դերասանուհու վերջին շրջանի գրառումներից տպավորություն է, որ Անին սիրահարված է։